Прежде всего я хочу вас поприветствовать в правительстве Республики Армения. Очень приятно вас принимать в Армении. И, наверное, сразу приступим к делу. И я просто хотел бы начать вот с несколько необычной нашей сегодняшней встречи. Я сейчас поясню, почему. Ես ուզում եմ սկսել փոքրինչ անսովոր հարցից, կբացատրեմ ինչու։ Մենք իհարկե կրթված մարդիկ ենք, շատ ենք կարդացել ցեղասպանության մասին, բայց այն, ինչ այսօր տեսել ենք, անկեղծ եմ ասում, ցնցել է մեզ, որովհետև մի բան է կարդալ, այլ բան է այցելությունը թանգարան։ Ուզում ենք, որ դուք պատմեք, թե անձամբ ձեզ համար, ընտանիքի, երեխաների, նախնիների համար, ինչ է նշանակում այդ իրադարձությունը։ Անսպասելի հարց էր։ Իմ ընտանիքը Արևմտյան Հայաստանի Էրզրում քաղաքից է, որը հիմա Թուրքիայի տարածքում է գտնվում։ Իմ պապերը հոր և մոր կողմից վերապրել են այդ արհավիրքը։ 1915-ին նրանք հրաշքով փրկվեցին։ Հայրս և մայրս իրար հանդիպեցին իրենց ծնողների շնորհիվ պատահաբար։ Պապերս երկուսն էլ Էրզրումից էին, ընկերներ էին, ցեղասպանությունից հետո կորցրել էին իրար։ Մեկը հայտնվել է Ռուսաստանում, մյուսը Վրաստանում, երկուսն էլ ծանր ճակատագիր են ունեցել։ Հայրս ծնվել է Արմավիրում, մայրս Ստավրոպոլում։ 1927-28 թվականներին նրանք տեղափոխվել են Հայաստան։ Մի հրաշալի օր իմ երկու պապերը հանդիպում են իրար Երևանի շուկաներից մեկում, դրանից հետո այլևս չեն բաժանվում։ Դրա շնորհիվ մայրս ծանոթանում է իր ապագա ամուսնու հետ։ Մեր ընտանիքի կյանքը միշտ ուղեկցվել է Էրզրումի մասին հիշողություններով։ Պապերս ու տատերս պատմում էին իրենց հայրենի Էրզրումի մասին։ Իհարկե դա շատ սարսափելի պատմություն էր, դժվար է այն փոխանցել, բայց յուրաքանչյուր հայկական ընտանիք այս կամ այն չափով առաջվել է ցեղասպանության հետ և դժվար է գտնել մի ընտանիք, որ այդ ողբերգությունը վերապրած չլինի։ Բնականաբար այն, ինչ նրանք պատմել են, այն զգացումները, որ իրենց մեջ կրել են, փոխանցվել է իրենց ժառանգներին։ Եվ ես ինձ վրա այդ ամենն իհարկե զգում եմ։ Այդ ազդեցությունը հատկապես զգացել եմ պապիս կողմից, որն ավելի շատ է շփվում թոռների հետ, քան մեծապես աշխատանքով զբաղված հայրս։ Որն է հայի ինքնությունը, ինչի համար է պայքարում հայերը, ինչ էր տեղի ունեցել մեր պատմական հայրենիքի հետ։ Այդ ամենը մեզ փոխանցվեց շնորհիվ մեր պապի, ով ցեղասպանության ժամանակ կորցրել է իր ամբողջ ընտանիքը, բոլոր եղբայրներին, ազգականներին։ Նա ընտանիքում ամենակրտսերն էր և հրաշքով էր փրկվել։ Ցեղասպանության ճանաչման հարցը, Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրը, դրանք բոլորը մեկ միասնական շղթայի օղակներ են։ Մեր ստացած ծանր ժառանգությունը, աշխարհի մեր մշակութաբանական ընկալումը, այն ծանր ժամանակների մասին հուշերը դժվարացնում են մեր ճանապարհը։ Իսկ դրա հաղթահարման ձևն այն է, որ աշխարհը և մեղավորները պետք է ճանաչեն ցեղասպանությունը, իսկ մեղավորները պետք է առնվազն զղջան և պատասխան տան։ Պատմելով ձեր ընտանիքի մասին, դուք տարբեր երկրներ հիշատակեցիք, որոնք ժամանակին մի մեծ երկրի, ԽՍՀՄ-ի մեջ էին մտնում։ Ինչ դարական բան կնշեիք այդ երկրների հզոր ընդհանուր երկրից։ Ամենալուսավոր ուսանողական տարիներս են։ Ես սովորել եմ Լենինգրադում, Վոզնեսևսկու անվան ֆինանսատնտեսական ինստիտուտում։ Ավարտել եմ այնտեղ ասպիրանտուրան, գիտական թեզ եմ պաշտպանել։ Երևի թե այդ տարիները իմ կյանքի ամենաերջանիկ տարիներն էին։ Այստեղ եմ ծանոթացել ապագա կնոջս հետ։ Սա է այն լուսավոր, ինչ անմիջապես գալիս է մտքիդ։ Այնտեղ եք ծանոթացել նաև Չուբայսի հետ։ Ոչ միայն Չուբայսի հետ, ինձ հետ նույն խմբում էին սովորում նաև Միլերը, ով հետագայում գլխավորեց ձեզ հայտնի ընկերությունը։ Ինձ հետ սովորել է Կոխը, ով հետո զբաղվել է սեփականաշնորհումով, Սերգեյ Վասիլևը, ով հետո ներկայացված էր պետական դումայում։ Իրականում մեր կուրսից տաղանդավոր կողորդա դուրս եկավ, շատերն են կարևոր պաշտոններ զբաղեցնում այսօր Ռուսաստանի դաշնությունում։ Ինչպիսին է եղել ուսանող Սարգսյանը։ Ապրում էր հանրակացարանում, թե սենյակ էր վարձում։ Կրում էր բոլշևիկ ֆաբրիկայի հագուստը, թե ձեռքի վրայից գնում Վրանգլեր ֆիրմայի ջինսեր։ Սնվում էր սև խավիարի բուտերբրոդներով, թե 8 կոպեկանոց կարկանդակներով։ Հաճելի հարց է, քանի որ միշտ հաճելի է հիշել ուսանողական տարիները։ Սկզբում սենյակ էի վարձել կոմունալ բնակարանում, քանի որ ինստիտուտում հանրակացարանի խնդիր կար, ոչ բոլոր ուսանողներին էր հաջողվում տեղ ստանալ հանրակացարաններում։ Երկար տարիներ ես ապրում էի կոմունալ բնակարանում Դեկաբրիստների փողոցում, այնուհետև Վասիլևյան կղզում։ Հետո մեզ ընկերներով հաջողվեց մեկ սենյականաց բնակարան վարձել Վասիլևյան կղզում և երեքով ապրում էինք այնտեղ։ Իսկ երբ ընդունվեցի ասպիրանտուրա, ինձ հանրակացարանում տեղ տվեցին։ Ինչ վերաբերում է սննդին, ապա ճաշարանում 60 կոպեկով կոմպլեքսային ճաշ էին տալիս։ Իհարկե ես կարկանդակներ էի ուտում։ Սովորելու ընթացքում նաև աշխատում էի գլխավոր փոստատանը որպես բանվոր։
Այնուտ աշխատել եմ Լենինսի փակ արտադրական միավորում, այստեղ ավելի շատ էին վարձատրում, քան գլխավոր փոստատանը։ Այստեղ ես վաստակում էի 140 ռուբլի, մինչդեռ փոստատանը վաստակում է 90 ռուբլի ծանր գիշերային աշխատանքի դիմաց։ Սովորում էի բարձրացակ գերազանց, քանի որ Լենինգրադում ես ազգականներ չունեի, ողջ ազատ ժամանակը կամ պարապում էի, կամ էլ հաճախում էի թատրոն և կինո։ Լենինգրադի ֆինանսատնտեսականի մեր խումբը ուժեղ էր և կար կոշտ մրցակցություն։ Ինձ համար վիրավորական էր, որ մեզ վերաբերում էին որպես վատ սովորողների։ Ես որոշեցի ապացուցել հակառակը, և դա ինձ հաջողվեց, ու ես ավարտեցի կարմիր դիպլոմով։ Мы третий день в Армении. Потрясающее впечатление. Потрясающе добродушные, милые. Մենք արդեն երրորդ օրն է Հայաստանում ենք, ցնցող տպավորություններ են, շատ սրտաբաց ու բարյացակամ հավասարակշռված ու հանգիստ մարդիկ են հայերը, և հանկարծ ձեզ մոտ եղել են քաղաքական խառնվածքի այնպիսի դրսևորումներ, ինչպիսիք են հնդակահարությունը, խորհրդարանում գունավոր հեղափոխության փորձը, ընտրությունների արդյունքի չընդունումը, սովորել եք Լենինգրադում, Եվրոպայում ամնում, դուք ունեք փորձ և ունեք հնարավորություն դատելու սեփական փորձով, ոչ թե դասագրքերով։ Կպատասխանեք արմատական մի հարցի. Հայաստանը ժողովրդավարական երկիր է, այստեղ հնարավոր է գունավոր հեղափոխություն։ Հայաստանը գնում է դեմոկրատական հասարակություն կառուցելու ճանապարհով։ Վերջին 3 տարվա ընթացքում տեղի ունեցան էական փոփոխություններ քաղաքացիական հասարակություն ձևավորելու ուղղությամբ։ Ինչու եմ այդպես վստահաբար ասում, որովհետև այդ մասին ինքը ընդդիմությունն է ասում, որ իշխանությունը պետք է այս կամ այն որոշումն ընդունելիս հաշվի նստեն նաև փաստի հետ, որ Հայաստանում ձևավորվել է քաղաքացիական հասարակություն։ Մենք շատ ուրախ ենք, քանի որ նպաստել ենք դրան։ Վերջին 5 տարվա ընթացքում այն ռեֆորմները, որ իրականացնում էր մեր նախագահը, տալիս է դրական ազդեցություն։ Եթե հասարակության և ընդդիմության ներկայացուցիչները չունեն հնարավորություն օգտվելու քաղաքական պայքարի օրինական մեթոդներից, ստիպված են լինում վերցնել ձեռքը այս կամ այն առարկան և գնալ իշխանության բաստիոնները։ Եթե կա քաղաքացիական հասարակություն, մարդիկ ներգրավված են այդ որոշումներն ընդունելի գործընթացներում, և այդ տեսակետից մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի իշխանության պետության գործունեությունը լինի բաց և թափանցիկ։ Մենք հասել ենք նշանակալի հաջողությունների, մենք աշխարհի առաջին հնգյակում ենք մեր ֆինանսական ծախսերի թափանցիկությամբ։ Դա նշանակում է, որ դուք կարող եք աշխարհի ցանկացած կետից մտնել Հայաստանի կառավարության կայք և տեսնել, թե ինչպես ենք ծախսում մեր բյուջեի միջոցները օնլայն ռեժիմով։ Այսինքն մտնել և տեսնել, օրինակ, որ ֆինանսների նախարարությունը 2.5 միլիոն դրամ է առանձնացրել, ասենք գրքերի գնման համար, ումից, ինչ գնով է գնել, ինչպես է մրցույթ անցկացվել, ով է մասնակցել մրցույթում, նման թափանցիկություն չունեն անգամ զարգացած պետությունները, և սա թույլ է տալիս քաղաքացիական հասարակությանը վերահսկել իշխանությանը, այսինքն մենք հող ենք ստեղծում, որ հասարակությունը զարգանա։ Բոլոր քաղաքական որոշումները, որ կայացնում ենք, սկզբում անցնում են հասարակական կազմակերպությունների քննարկումներով։ Մենք թափանցիկ ենք դարձրել կառավարության լիստը։ Բոլոր լրագրողները օնլայն կարող են հետևել կառավարությունում ընդունվող որոշումների քննարկումներին, ավելին, բոլոր նախագծերը, որ մենք պետք է ընդունենք, դրվում են կայքում։ Ինչն է ինձ ուրախացնում, լիստից առաջ ես գիտեմ, թե ինչպես են մեզ քննադատելու այս կամ այն որոշման հետ կապված։ Նախորդ հրապարակումներ են լինում մամուլում, թե սխալ որոշում է։ Այն կբերի որոշ հետևանքների։ Այսինքն, մենք ունենում ենք քաղաքացիական հասարակության արձագանք այն որոշումների հետ կապված, որոնք պետք է լինեն օրակարգում։ Մյուս հարցը ՀԿ-ների տարբեր գործընթացների մեջ ներգրավելն է։ Մենք ստեղծել ենք մի քանի կարևոր հանձնաժողովներ, որոշակի թեմատիկայով, որտեղ ներգրաված են այդ կազմակերպությունները և նրանք իրենց ազդեցությունն ունեն ընդունվող որոշումների վրա։ Ահա այս ամենը խթանում է քաղաքացիական հասարակության ձևավորմանը, շնորհիվ այդ ռազմավարության, այն բացասական էներգետիկան, որ ստեղծվել էր 2008 թվականին, այն ագրեսիան, որ կար հասարակության մեջ, կտրուկ անկում ապրեց, և այս տարվա խորհրդարանական ընտրությունների ժամանակ այլ բան տեսանք։ Որպեսզի դատարանցնեք հայրենակիցներ ծրագրի գործունեությունը, դուք օգտվեցիք բոլոր վարչական և օրենսդրական հնարավորություններից։ Արդյոք դա բավարար էր, որպեսզի կարողանայիք կանգնեցնել ուղեղների և մկանների արտահոսքը Հայաստանից։ Ուրիշ ի՞նչ մեթոդներ եք կիրառում։ Մենք մեր գործընկերներին պարզապես տեղյակ պահեցինք, որ մենք դեմ ենք այդ ծրագրին, և ամրագրեցինք հանձնաժողովների արձանագրության մեջ, որ հայրենակիցներ ծրագիրը շատ ուժեղ հարվածում է մեր երկրին, որտեղ դեմոգրաֆիկ խնդիրը սուր է դրված, իսկ եթե լինի բնակչության կազմակերպված հոսք, ապա այն կբախի նաև Հայաստանի ազգային շահերին։ Մինչդեռ մեր ռազմավարական գործընկերությունը խոսում է այն մասին, որ մեր գործընկերը չպետք է իրականացնի նման ծրագրեր, որոնք խոցեն մեր ազգային շահերը։ Հարաբաղյան հարցում կա փոխադարձ ընդառնման ընդունելու որոշում բոլոր կողմերի համար։ Մենք գիտենք, որ երկու ազգերի կոնֆլիկտը լուրջ է, ինչ լուծում եք տեսնում։ Как решается конфликт?
Ընդհանրապես ինչպես են լուծվում կոնֆլիկտները։ Կարծում եմ պետք է պարզել, թե ինչ արժեքների վրա է պետք կառուցել մեր ապագան։ Կան մեզանում բազային արժեքներ, որ կարող են մեզ միավորել։ Մենք տեսնում ենք, որ ԱՊՀ երկրները բարեփոխումներ են իրականացնում և նույն ուղղությամբ։ Կառուցում են շուկայական տնտեսություն, դեմոկրատական հասարակություն։ Հայտարարագրում որոշակի արժեքներ, որոնք ցույց են տալիս, թե ինչպիսին ենք մենք տեսնում մեր ապագան։ Իսկ այստեղ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը գնում է այլ ուղությամբ՝ ավտորիտար իշխանություն ու պետություն, որ չի հարգում մարդու իրավունքները և բացարձակ այլ ուղությամբ է իրականացնում բարեփոխումները։ Այդ տեսանկյունից դժվար կլիներ անց հետ ընդհանուր լեզու գտնել։ Նույնը վերաբերում է Թուրքիային։ Եթե նա իրականացնի դեմոկրատական բարեփոխումներ, դա նշանակում է, որ այնտեղ կձևավորվի քաղաքացիական հասարակություն և մեզ համար կանխատեսելի կլինի։ Հավանաբար այդ հարթությունում է պետք փնտրել որոշումները։ Ինչ արժեքներ այսօր պրոպագանդում իշխանությունը Ադրբեջանում, և հնարավոր է դրանց հիման վրա կառուցել ընդհանուր ապագա տարածաշրջանում։ Մենք իհարկե դրանում շահագրգիռ ենք։ Դուք որպես լրագրողներ, պրոֆեսիոնալներ կարող եք տեսնել, թե ինչ է կատարվում այդ առումով և ու է տանում Ադրբեջանի իշխանությունը իր ժողովրդին։ Ստամբուլում լրջորեն ասում են, որ մեծ Թուրանը կվերստեղծեն մինչև Միջին Ասիա կամ Ալթայ։ Դուք հավատում եք դրան, ինչպես կարելի է օգնել թուրք գործընկերներին, որի վերջում նրանք Թուրանի հարցում կողնորոշվեն։ Խնդիրը բոլորովին նրանում չէ, հավատում ենք, թե ոչ, այլ նրանում, որ կան լուրջ քաղաքական շարժումներ, մարդիկ, որ պրոպագանդում են այդ գաղափարը, համարում են ռեալիստական և պատրաստ են իրագործել այն։ Իհարկե, դա մտահոգություն է ստեղծում հարևան երկրների համար, որոնց հաշվին պետք է կառուցվի այդ կայսրությունը, բայց միևնույն ժամանակ Թուրքիայում կա մեկ այլ շարժում, հոսանք, որը ուզում է կառուցել քաղաքացիական հասարակություն, որը ճանաչում է ցեղասպանության փաստը և որը պայքարում է մարդու իրավունքների համար։ Եթե 20 տարի առաջ ինձ ասեին, որ դա հնարավոր է, ես չէի հավատա։ Բայց այսօր Թուրքիայում կան կազմակերպություններ, առաջնորդներ, քաղաքական գործիչներ, որոնք բաց հայտարարում են, որ պետք է ընդունել ցեղասպանությունը և ժամանակակից հասարակություն ձևավորելու գրավականը իրականության ընդունումն է։ Իրանական սցենարի իրականացումը ինչպես կազդի Հայաստանի, Լեռնային Ղարաբաղի և ընդհանրապես Անդրկովկասի անվտանգության վրա։ Ակնհայտ է, որ շատ բացասական։ Ինչպես են Հայաստանում գնահատում վրացական վերջին իրադարձությունները, ինչ ակնկալիքներ կան երկկողմ հարաբերությունների զարգացման առումով։ Վրացական նոր կառավարությունում խոսում են աբխազական երկաթուղին վերականգնելու մասին։ Պատրաստվում է Հայաստանն այդ հարցում համագործակցության։ Մեր դոկտրին այդ առումով հետևյալն է։ Նախ մենք շահագրգեռ ենք, որ Վրաստանը զարգանա։ Հայաստանի կենսական հետաքրքրություններից է բխում, որ Վրաստանն ունենա բարելություն, զարգացում։ Երկրորդ, մենք շահագրգեռ ենք երկկողմ կապերի խորացման, ընդլայնման հարցում։ Երրորդ, մենք հարգում ենք վրաց ժողովրդի ընտրությունը և պատրաստ ենք նոր կառավարության հետ իրականացնել մեր ժողովրդներին մերձեցնող բարեկամությունը և տնտեսական կապերն ամրապնդող նախագծեր։ Ինչ վերաբերում է երկաթգծին, ապա Հայաստանը հետաքրքրված է, որ այն գործարկվի, որ մենք կարողանանք օգտագործել այդ ենթակառուցվածքը, քանի որ այն առավել էժան է, քան տրանսպորտային մյուս փոխադրումները։ Մեր տնտեսության շատ ճյուղեր իդեպ շահագրգիռ են այս հարցում։ Նրանց մոտ շահութաբերությունը կբարձրանա և դրանից կշահի հայկական տնտեսությունը։ Ատ էտով վիգրիտ է էկոնոմիկա Արմենիա։